Դուք ինձի պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ Սեպտեմբերը վերջանալիք է, ուզում եմ ալիես ձևավորեմ ձարերը։ Օրական ընդհանրապես մի ժամ անցկացնում եմ բարդեզի մեջ։ Ինձ համար շատ հաճելի աշխատել Հայաստանի հողի վրա, Հայաստանի մրգերու և բուսական ձայքներու հետ աշխատել, որտև այստեղ իրապես երկրի մեջ տարբեր այդ էներգետիկայի պատկանելության հողի հետ կապված տարօրինակ զգացումը գա, որ չի փացադրվիր, միան եղողը կհասկանա ինքը, գրմանի, որ երախան ինչպես մորը քրգի մեջ ամենահանգիստ, ամենաբահով դեղն է, հոնդեղ հանգստանում է, ես այդ նույն զգացումով ես երկրի մեջ հանգստանում եմ։ Ծնված եմ Հալեբ, ուրեմն ծնողներս եկած են Ուրֆայից, ներքաղցի ժամանակ մեծ մամաս ուրեմն ինքը անցամբ բերած է հորս և երկու հորաքույրերս, եղած է մոտավորապես բաբաս մեկ ես տարեկան և իր քույրերն էլ եղած են երկու տարեկան և չորս տարեկան։ Բաբաս երբ որ մեծացավ, ուղեմ եկցևով ուսում չէ ստացած, որտև այդ տարիքին կարող էր միան իր օրաբահիկը վաստիգել, օտոմեքենիկ եղած է և ցևոմը ծառայած է ֆրանսական բանակին։ Միջև 8-րդ դասարան ավետարանական դպրոցի մեջ սովորել եմ, անգետուրս 8-րդ դասարանին փոխանցեցի դպրոցս թեպի Բարեգործականի AGBU երկրորդական վարժարան։ Եվ հոնդեղը սովորեցի և այն ժամանակ ուրեմն շատ մոդիկ էի ցերային աշխատանքներու և դպրոցական աշակերտական ցուցահանդեսներ լինում են աշխատանքային, ցերային աշխատանքներ, ես ամեն դարյալ մասնակցում էի։ Եվ այդ ընդհանրապես միշտ առաջնակարգ տեղ ես գրաված էի բոլոր դպրոցներու մեջ։ Եվ այդ ձևով բավական գիտական աշխատանքներով զբաղված էի, այսինքն դպրոցական, որտեղ ֆիզիկս, մաթեմատիկ և քեմիստրի սովորում էի և շատ հմուտ ձևով ես գիրառական բաներու մեջ մտնում էի աշխատանքային, որը սիրում էի։ Եվ մի տեղ հասա, որ կարողացա այն ժամանակ ամբողջ աշխարհ հրթիրներով զբաղված էին, Ֆրանսա, Անգլիա, Ամերիկա, Ռուսաստան, բոլորը բայթեցնում էին հրթիրներ և այլն, սա ինձ համար շատ ուշագրավ էր այդ հարցը, և ես էլ ինձ համար սինեմաներում մեջ, որ տեսնում էի այդ հրթիրները, հիանում էի և սկսա նրան դերգություններ հավաքել։ Եվ բավական փորձեր անելես վերջը, կարողացա Սիրիայի առաջին հրթիրը արձակել, որ ամբողջ միջին արևելքի մեջը, տեսակ պանվոյ մեգադեմ չէր բադահած, կարողացանք մի քանի աշխատանքներով միջև 4 կիլոմետր բարձրության վրա այդ հրթիրը արձակել։ Վերջ մի տեղ եկավ, որ ավերին ես ուզեցի, բայց հարցումներուս պատասխան տվող չի կար այդ գիտական աշխատանքներուս, որ նրա վրա որոշեցի, որ ես պետք է ալիևս երկիրը թողեմ և արտասահման երթամ, որ կարողանամ իմ հարցումներուս պատասխանը տվող մարդիկ գտնամ և կամ ինստիտյուտ սովորեմ։ Ես ուրեմն Կանադա սովորեցի engineering և նույն ժամանակ սովորեցի computer systems-ներու design և երրորդ ուսումս էլ եղավ արվեստ և հոգեբանություն նույն ժամանակ։ Որոշեցի Հայաստան գալ, երբ որ 89 թվականին լագավին նոր այդ բաները շարժումները սկսած էր, հեղափոխական այդ ազատագրական Ղարաբաղի խումբը սկսած էր իր գազմագերպչական աշխատանքներ ունենային և հրավեր ունեցա Թեթև արդյունաբերության մինիստրության կողմէ, որ այցելեմ։
երբ որ օթանավակայան իջա, ցանկ բարերը մագ սկացում ունեցա, որ ամբողջ այդ երազանքները, ամբողջ այդ տարիներու հայրենակցական սկացումներդ մեջ ցանկ երում էր, մի քիչ անշուշտ կհուզվիս։ 4 անգամ եկա 4 ամսվան մեջ։ Նրանից վերջ ես Հայաստան եկա երկու երեխաներս հետ միասին 98-ին, որպեսզի կարողանամ իմ բոլոր գիտական և արվեստի վերաբերյալ բոլոր աշխատանքներս կարողանամ փոխանցեմ երկրին, և ուզեցի երեխաներս շատ traditional, բայց լավ open-minded, զարգացած ապահով զոնայի մեջ լալ, նրա համար կնոջս հետ որոշեցինք Հայաստան գալ և հոստեղ բնակավայրում ստեղծել։ Գիտական կետրոնը բացի, որ նոր տեխնոլոգիաներով զբաղվինք, և այդ ձևով Շենգավիթի մետրոյի մոտ տարածքը վերցուցի և սկսա ամենավերջին էլեկտրոնիկ գիսահաղորդիչներով վերաբերյալ սարքավորումներ ապահովել փանից. Մերգելյան են, Սիրիուս են, ֆիզիկայի ինստիտուտ են, ինչ որ կար, որ բարսիկները ուզում էին դանել, ես չէի թողնում, ես ուզեցի, որ Հայաստանի մեջ մնացածները օգտագործենք։ Այդ ձևով ուրեմն կարողացա այդ մի քանի գիտնականներ և տեխնոլոգմը միասին սկսանք աշխատանքներ ապահովել։ Դունս ամբողջ ինքը ստուդիո է, բայց նույն ժամանակ գալերիայի նման, ամեն աշխատանքներս հոս է, ինչ որ Հայաստանի մեջ ավարտել եմ, Կանադայի աշխատանքներս Կանադա մնում են։ Ցանկ ուրեմն շարք մնային, որ ցուցադրված են 2010 թվականին, էլի գրաֆիկայի աշխատանք, էլի մեդալական աշխատանք, այդ ոլորտի այդ շարժունությունը, շատ շեշտում եմ։ Ինչ որ հոստեղ տեսնում եք, էսի ամենավերջին աշխատանքներս է, որ վերջին երկու տարին աշխատում եմ, ինքը հատուկ պոլիմերի խառնվածք է, որ մածուկը ես պատրաստած եմ, և եթե միշտ նայես, ինքը ճիշտ մեդաղի հատկություն ունի, շատ ամուր, շատ զորեղ, և ինքը ինձ դարիս է 6 րոպե աշխատանքային ժամանակ, 6 րոպեի մեջ ես պետք է վերջացնեմ, որ ինքը արդեն չորանում է, այնից վերջ 24 ժամ դևում է միջով չորանում, և դեստեք ամբողջ իմ ցերքերովս կարողանում եմ իրեն վրա աշխատանքնել 6 րոպեին։ Ես միշտ մինիմալիստ եղած եմ, մինիմալիզմի մեջը կարողանում եմ թեմաներով աշխատել։ Ամեն մեկ 20-25 կտորը, 20-25 աշխատանքը մի թեմա է, բայց ձևավորված է, գաղապարված է մինիմալիզմի մեջ։ Ոս որ եկա, մերվեցի, շաղվեցի, կապվեցի, իմ դեղս կդա։ Եվ որ իմ դեղս կդա, արդեն արդյունաբերությունը, ստեղծագործությունը բոլոր արդեն իրեն ասանք վարվում է, երում է։ Ինչ որ հոս տեսնում եք, դուֆ է, բազալտ է, տրավերչի է, էլի դուֆ է, մեդա հետ և այլը, որ հոս եկա, սրանց դիզայները ես Կանադայի մեջ 1971 թվականին դիզայներած էի, Կանադայի մեջ ալպավականին հսկա չապով պաներ աշխատանքներում եմ բարդեզներում մեջ կամ հիվանտանոցներում աչյատուրված է, բայց եվ ամբես սարկած էի ֆայբրգլասով։ Հոս որ եկա դուֆը դեսա, և ես առաջին փորձը նեմացյալ դիզայներ օգտագործեմ, որ առաջին կորզն է սիգավորերի, արդեն հանգստացա, հոգեգանով հանգստացա, որ դիզայնի իր դեղը կդավ, դիզայնի իր մատերիալը կդավ։ Ես տեսակով, այսինքն հիմա Հայաստան եմ և ուզում եմ ես իբրև Հայաստանցի արվեստագետ ներկայացնեմ աշխարհի իմ ունեցած նորություններս, իբրև հայ ուզում եմ աշխարհքան, որպեսզի կարողանանք մեկ մեր էությունը, մեկ մեր փոքր Հայաստանը, որ հիմա արդեն նոր ինքնությունը ստացավ, այդ նոր ինքնության մեջ մենք կարողանանք ասենք, որ մենք քոյություն ունենք հիմա։
հայեր ամեն դեղ ծրված են աշխարհի մեջ թարերը վեր։ Կարևոր չէ թե 1000 տարի անցած է կամ 100 տարի անցած կամ 5 տարի անցած է։ Մեր ժենետիկ կոդը միշտ կապված է այս զոննայի հետ։ Թերևս միկրո ժենետիկ կոդ, բայց եւ ամենից այդ դիրաբետող կոդը շատ զորեղ ձևով կապված է հողի հետ, որտեղ գնմանի որ փոքր մագնիզմը մեծ մագնիզմին կողմ գուկա ինքը կհանգստանա արդեն։ Ինձ համար այդ սկացումը դված է։ Եվ հոս կարևեր իրաբեսալ ստեղծագործական կորձս շատ ահրի զորեղ ձևով, այսինքն թույլ տված է, էներգիա վերցնում եմ, շրջապատը սիրում եմ, որովհետև մարդասիրական այդ ներքին հոգեկան աշխատմը գա Հայաստանի մեջ, որ ոչ մեկ արտասահման երկիներ մեջ այսօր գոյություն ունի։ Ինձ համար շատ մեծ ուրախություն է, որ մենք սկսած ենք ալիևս արտասահմանի ասկերուն շատ ճանարարակա դառնալ։ Ուրեմն մենք պետք է պատրաստվենք այս անհատներուն, այս ժողովուրդներուն ճիշտը հրամցնել, ճիշտը ընկալել եւ իրենց մի բան իրենց հոգիներու մեջ թողնենք, որ հետերին տանեն, իբրև հայ, իբրև քրիստոնյա երկիր, իբրև քրիստոնյա անհատ։ Զարթոնք մը գա, որ մի քիչ երթալով արդեն զորեղանում է, երթալով երդասարտները քիդագից են իրենց այդ հողի հետ կապվածության անթեփ, եւ երբ փոխված է ղեկավարությունը, փոխված է եւ ղեկավարությունը հիմակվա երդասարտը, ոչ թե մի անհատ է, այդ անհատը միան թուրի փանալիով թուրը փածեց, ամթի մեզիկը մնա ամեն մեկ անհատ իր բարդականությունն էլ, իր փորձառությունը բերել, ներդրումներն իրենք իրենց անձնական մշակույթային եւ անշուշտ արդյունաբերության մեջ, որ մենք պետք է գանկնենք հզոր ապճամբ։ Այս փնագարանը 2003-ին սարքեցի, 2002-ին այստեղը փոլորովին տաշտ էր, ուրեմն ուզեցի իմ անձնական փնագարանս ես իմ ցերկերով սարքեմ, որպես ես կարողանամ ասեմ աբակային երախաներուս թորնիկներուս, որ ես Հայաստան եկա քարքարի վրա դրացի եւ իմ ամբողջ հոգեկան աշխարհս հանգստացուցի։ Զարդուղի երգիր է, շատ հոգեվորական երգիր է, ասեմ։ Սիրում եմ Հայաստանը անոր համար, որ մարդիկ անմիջական իրարու հետ կապի մեջ մտնում են, իրարու հոգեհարազատ դառնում են, իրարու ասենք առաջին միկրոբից արդեն իրար պատածում են։ Այդ քրգախառն վիճակը արդեն մարմնական էներգետիկ ֆորմերը երկուքը իրար միացնելու այդ մոդիկությունն է։ Արդասահմանի մեջ մենք ալիոս հերվից հերով հալոմը ասում ենք, կամ կարող է մեկ հատ ծեռնվի, այդ ու մեջ սառնություն կա, այդ աշխարհի իմը չէ ալիևս։ Այս երգերը շատ մոդիկը սկում եմ, հողի գպած եմ, էներգիան իմն է, հողը իմն է, եվ իմ երախաներուս ալ բիրեմ անա։ Ինձ համար դարիքը գոյություն չունի, ապրում եմ, փոլորնակետ եմ, որ երդասարդ եմ դագավին, 20 տարի դագավին թիմացս ընդերիքներ ունիմ, եվ աս երգրի մեջ պիտի մնամ, աս երգրի մեջ պիտի չանամ, գրծածս դալ, երդասարդությունը գրծայիս չապ կետագից թարցնել, լարվեստի մեջ, լամշագույթի մեջ։ Բարի եկեք դուք ալ փոլորդ, եկեք որ համտեսեք, եկեք որ իրապես խնձորի համը իմանաք։